Հայաստանում իմ կարծիքով երկու կարևորագույն ինստիտուտներ կան՝ ինքնութենական եւ պատմականորեն, եւ պատմականորեն ինձ կների հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, առաջինը նախ մեր եկեղեցին է, մեր ինքնության ողնաշարային կրողը, եւ այնուամենայնիվ հակառակ այս բոլոր թշնամական հարձակումներին անսասան մնացողը, եւ ես միշտ աղոթում եմ մեր եկեղեցու անսասանության համար, եւ Դաշնակցությունը որպես պատմական ազգային քաղաքական ուժ, որի ինքնութենական ակունքը հայոց պետականության հիմնադրումն է, եւ գիտեք, սրանց հիմնադրումը եւ ինքնության պահպանումը եւ այն մեր անցած 135-ամյա պատմությունը, որը բոլորանվեր նվիրում է հայոց պետականությանը եւ հայկականությանը, Սփյուռք լիներ թե Հայաստան, եւ գիտեք, նրանք թիրախավորել են հատկապես Դաշնակցությանը, որտեղ հասկանում են, որ Դաշնակցությունը ավելին է, քան կուսակցությունը, Դաշնակցությունը գաղափարախոսություն է։ Դաշնակցությունը հայոց պետականության, հայ մարդու, հայ ինքնության գաղափարախոսությունն է։ Եւ կա հերոս եւ հակահերոս։ Մենք իրենց կամ մենք հերոսն ենք, իրենք հակահերոսը, գաղափարական եմ ես ասում, մենք իրենց ամբողջ գաղափարական սնանկության արտացոլանքն ենք, թե ինչպիսին չպիտի լիներ։